իշխանություններից հալածված, ազգից մոռացված, աշխարից ու բախտից խռովված, 1965 թվականի նոյեմբերի 22-ին Երևանի իր խղճուկ և աղքատիկ խրճիթում վախճանվեց Լեռ Կամսարը։ Գուրգեն Մահարու բնորոշմամբ նա հայ երգիծաբանության երաստեղության վերջին մոհիկանն էր, Պարոնյանի և Օտյանի արժանավոր հաջորդը։ Արամ Թովմաղյանը ծնվել է 1888 թվականին Վանի Այգեստան թաղամասում, 8 զավակ ունեցող կահանայի կրտսեր որդին էր։ Հայրը, տեր Թովմա կահանան, Համիդյան ջարդերի պատճառով հեռանում է Պարսկաստան, Արամն այլևս հորը չի տեսնում։ Ծխական դպրոց, հետո ամերիկյան վարժարան։ Մի օր վարժարանից տուն դառնալիս տեսնում է, ինչպես է եղբայրը քրքջալով գիրք կարդում։ Գրքի հեղինակը Հակոբ Պարոնյանն էր։ Այդ օրվանից խոստովանում է գրողը, քայլում էի Պարոնյանի փեշը բռնած։ Ամերիկյան վարժարանն ավարտելուց հետո 1902 թվականին Արամ Թովմաղյանը Խրիմյան հայրիկի հանձնարարականով ընդունվում է Էջմիածնի Գևորգյան ճեմարան։ Ճեմարանում պատանին աչքի է ընկնում կոմիկ դերասանի իր շնորհով։ Բոլորը համոզված էին, որ բեմն է նրա ապագան։ Ավարտելով Գևորգյան ճեմարանը հաստատվում է Աղթամար կղզում։ Սուրբ Խաչ եկեղեցու դպրանոցում դասավանդում հայոց լեզու և գրականություն։ 2 տարի անց վերադառնում է հայրենի Վան և սկսում թատերական գործունեությունը։ Բեմադրում է Մոլիերի «Ակամա բժիշկ» և «Սկապենի առարկները» կատակերգությունները և խաղում է գլխավոր դերերը։ Այս երկու բեմադրությունները նրան ճանաչում ու համբավ են բերում։ Արամ Թովմաղյանը սկսում է հայոց լեզու և գրականություն դասավանդել Երեմյան վարժարանում և կարճ ժամանակ անց դառնում աշակերտների սիրելին։ Նաև գրական առաջին քայլերն է անում։ 1910 թվականին աշխատանք թերթում տպագրում է իր առաջին ֆելիետոնը և հաջորդ առավոտ, ինչպես ժամանակակիցներն են հիշում, ամբողջ Վանը քրքջում էր։ Սկզբում ֆելիետոնները չէր ստորագրում, զգուշանալով թուրքական իշխանություններից, որովհետև հենց նրանք էին ծաղրի ու երգիծանքի թիրախում։ Վանի երևելիներից մեկը, որը շատ լավ գիտեր, թե ում գրչին են պատկանում ստեղծագործությունները, համարձակության ու անսասանության համար հեղինակին կոչում է Լեռ Կամսար։ Այդուհետ նա հայ երգիծաբան Լեռ Կամսարն էր։ Այս տարիները հայ երիտասարդ երգիծաբանի համար ամենաերջանիկ ժամանակներն էին։ Նրան արդեն ճանաչում ու գնահատում էր ողջ Վանը, թե որպես մանկավար և թե որպես երգիծաբան։ Ժամանակն էր անձնական կյանքի մասին նույնպես մտածելու։ Եվ մի օր տանը պարապ պարկելուց հոգնելով վերեց հատկում ու մորը հայտարարում։ «Բեզարեցի հանգստանալուց, մա, գնամ պսակվեմ ու գամ»։ Մայրը կարծում է, թե կատակում է։ Նույն օրը մանկության ընկերոջը Վարազդատ Տերոյանին դարձնելով վկա, Լեռ Կամսարը եկեղեցում պսակադրվում է գործընկերուհու, Երեմյան վարժարանի երիտասարդ ուսուցչուհի իսկ ուհու հետ։ Հավանաբար այս պատմության մեջ երգիծաբանին հատու կոմիկական չափազանցում կա։ Իսկ ուհին դարձավ Լեռ Կամսարի պահապան հրեշտակը, նրա երկարամյա տառապանքների վկան, նրա միակ մխիթարությունն ու սերը։ 1915 թվականին Վանի ինքնապաշտպանության ժամանակ Լեռ Կամսարի տունը դառնում է Այգեստանի ինքնապաշտպանական հենակետերից մեկը։ Իսկ ինքը գրողը ամենուր էր և ուր որ լինում էր, ծիծաղ ուրախություն ու հույս էր պարգևում կրվողներին։ Վանը հաղթում է, շուրջ 200,000 վասպուրականցիներ փրկվում են կոտորածից։ Սակայն ամիսներ անց հերոս վանեցիները ստիպված էին թողնել քաղաքը և գաղթել Արևելյան Հայաստան։ Նրանց մեջ էր նաև գրող Լեռ Կամսարը մոր և կնոջ հետ։ Իսկ 1915 թվականի ամռանը գաղթական քարավանների հետ հասնելով Էջմիածին, Լեռ Կամսարը անհույս հիվանդ էր։ Նրան մեկուսացնում են Էջմիածնի հիվանդանոցի բաժամունքներից մեկում։ Այնտեղ ամեն օր հարյուրավոր մարդիկ էին մեռնում համաճարակից։ Իսկ ուհին ու նրա եղբայրը փախցնում են գրողի կիսակենդան մարմինը և հասցնում Երևան։ Անելով անհնարը, իսկ ուհուն հաջողվում է փրկել ամուսնու կյանքը։
1915 թվականից հաստատվելով Երևանում, Լերկ ամսարը սկսում է դասավանդել Խրիմյան դպրոցում։ Միաժամանակ շարունակում գրական գործունեությունը։ Սակայն միայն գրչով չէ, որ Լերկ ամսարն արձագանքում է երկրի անցուդարձին։ 1917 թվականին անդամագրվում է Վանի 4-րդ կամավորական գնդին։ Մեկ տարի անց Սարիղամիշի ճակատամարտից առաջ Դրաստամատ Կանայանը, տեսնելով նրան զինվորների շարքում, զարմանում է. «Քեզ որ մի բան պատահի, ով է մեզ ծաղրելու»։ Եվ նրան դուրս են բերում կամավորների շարքից։ Վարչապետ Քաջազնունին առաջարկում է դառնալ խորհրդարանի պատգամավոր, ղեկավարել չեզոք պատգամավորների ֆրակցիան, բայց մերժում է ստանում։ 1921 թվականի փետրվարյան ապստամբության ճնշումից հետո Լերկ ամսարը ընկերոջ հետ գաղտնի թափանցում է բանդ ու հողին հանձնում կացնահարված ընկերներին։ Խորհրդային թերթերում տպագրված նրա ֆելիետոնները վերատպվում էին նաև Սփյուռքում, ձեռքից ձեռք անցնում, թերթից թերթ։ Ինչպես վկայում էր այդ տարիներին Եվրոպայում բնակվող Ավետիք Իսահակյանը, Լերկ ամսարը միակ խորհրդահայ գրողն էր, ում կարդում էին արտասահմանում։ Մինչ ստալինյան հալածանքների սկիզբը նա հասցնում է տպագրել անվավեր մեռելներ, ազգային այբենարան և վրիպած արցունքներ ժողովածուները։ Նա 1935 թվականին ձերբակալված առաջին մտավորականներից էր։ Քննիչի հարցին, թե արդյոք ինքնասել է, որ խորհրդային կառավարությունն ավելի վատն է, քան թուրքական իշխանությունը, Լերկ ամսարը պատասխանում է. «Եթե հայոց եղեռնից ընդամենը 10-15 տարի հետո հայը փորձում է խորհրդային Հայաստանից փախչել Թուրքիա, ուրեմն իսկապես վատն է»։ Դատարանը Լերկ ամսարին դատապարտում է 3 տարվա աքսորի և երգիծաբանը ուղևորվում է Վորկուտա։ Սիբիրից վերադառնալուց հետո նրան արգելում են ապրել մայրաքաղաքում։ Գրողին աքսորում են Գեղարքունիքի մազրագյուղ։ Նրան զրկել էին գրելու և որևէ բան հրատարակելու իրավունքից։ Ողբերգական ընթացք էր ստացել նաև Լերկ ամսարի անձնական կյանքը։ Իրար ետևից մահանում են 4 երեխաները։ Նորացին որդուն կոչվում է Աշոտ Երկաթ, որպեսզի դիմանա ու ապրի։ Աշոտն ապրում է, ապրում են նաև Նաթանն ու Նորան։ Այժմ արդեն ընտանիքը բազմանդամ էր և պետք էր հոգալ նրանց կարիքները։ Լերկ ամսարը 17 տարի անցկացնում է մազրագյուղում, զբաղվում մեղվապահությամբ, իր խրճիտը հսկող չեկիստերի մշտական հսկողության ներքո։ Եվ այնուամենայնիվ գրելու հնարավորությունը ձեռքից բաց չի թողնում։ Գրում է «Խոտի դեզի մեջ թաքնված» կամ «Գիշերները առանց լույս վառելու մթի մեջ»։ Գրածը թաքցնում է կամ «Խոտի դեզի տակ» կամ «Մեղվի փեթակների մեջ» կամ «Հարևանի գոմի առաստաղի գերանների արանքում» կամ «Երեխաների օրորոցի տակ»։ Ձեռագրերի մի մասը առնետներն են կրծում, մի մասը խոնավությունից է քայքայվում, մյուս մասն էլ չեկիստներն են հայտնաբերում ու արգրավում։ Միայն Ստալինի մահից հետո 1955 թվականի նոյեմբերին հայկական ՍՍՀ Գերագույն դատարանը արդարացման վճիր է կայացնում, չհիմնավորված համարելով Լերկ ամսարի դեմ 1936 թվականին կայացված դատավճիրը և թույլ է տալիս նրան վերադառնալ Երևան ու շարունակել գրական գործունեությունը։ Մեկ տարի առաջ 1954 թվականին 20 տարվա ընդմիջումից հետո Բեյրութում լույս էր տեսել Լերկ ամսարի ազգային այբենարան գիրքը։ Մահից 4 տարի առաջ մեծ երգիծաբանը հրատարակում է «Գրափար մարդիկ» գիրքը։ թվականի նոյեմբերի 22-ի առավոտյան Լերկ ամսարը անհամբեր սպասում էր Հայաստան հրատարակչության խմբագրին, որ պետք է բերեր «Մարդը» տանու շորերով գրքի ազդանշանային օրինակը։ Քիչ անց տեղեկացնում են, որ Կենտկոմը գրքի վրա կալանք է դրել։ Երգիծաբանի սիրտը չի դիմանում։ Կաթվածից 3 օր անց Լերկ ամսարը կնքում է մահկանացում։ Ընտանիքը մինչև անվտանգության աշխատակիցների ժամանումը հասցնում է ապահով թաքցնել երգիծաբանի անտիպ ձեռագրերը։ Թեև անօրինակ ջանքերի շնորհիվ երգիծաբանի թոռնուհին Վանուհի Թովմասյանը պահպանված ձեռագրերը վերծանելով գրեթե ամեն տարի մի նոր գիրք է ասպարեզ հանում,
Այնուհանդերձ Լերկամսարի գրական ժառանգության մի հսկայական հատված, որ փրկվել է ոչնչացումից, դեռ անտիպ է ու ընթերցողին անծանոթ է։